Դեկտեմբերի 2-ին մի քաղաքացի ոստիկանության Արմավիրի բաժնում հաղորդում տվեց, որ գողացել են իր ՎԱԶ 2106 մակնիշի մեքենան։ Նույն օրը նույն բաժին զանգահարած մեկ այլ քաղաքացի հայտնեց, որ գողացել են իր ՎԱԶ մակնիշի մեքենայի անվադողեր անվահեցերով, լուսարձակները և էլեկտրական մարտկոցը։ Դեկտեմբերի 4-ին ոստիկանության Վաղաշապատի բաժնում մի տղամարդ նույնաբովանդակ հաղորդում տվեց։ Նույն օրը գիշերը առևանգել էին նրա ՎԱԶ 2107 մակնիշի մեքենան։ Ոստիկանության Արմավիրի և Վաղաշապատի բաժինների քրեական հետախույզները ձեռնարկեցին միջոցառումներ հանցագործությունները բացահայտելու ուղղությամբ։ Թիրախը միայն սովետական արտադրության մեքենաներն էին և կասկածներ կային, որ գողությունները մեկ մարդու ձեռքի գործ են։ Միաժամանակ ձեռնարկվեցին նաև միջոցառումներ գողացված մեքենաները հայտնաբերելու ուղղությամբ։ Գրեթե մեկ օր տևած ծավալուն որոնողական աշխատանքից հետո ՎԱԶ 2106 մագնիշի գողացված մեքենան հայտնաբերվեց Մեծամորի Քոթեջներ թաղամասի հարակից դաշտում։ Մեքենան գրեթե հիմնովին մասնատված էր, բացակայում էին գազի բալոնը, բոլոր անվադողերը անվահեցերով, հետևին նստատեղը, ձայնարկիչը 4 բարձրախոսերով, մարտկոցը, հոսանքի մալուխները, ջերմափոխանակիչը։ Հետաքրքիրն այն էր, որ գողացել էին նաև ոչ այնքան մեծ արժեք ունեցող առարկաներ, ապակե մակրիչ, սրահի հայելի, փոխանցման տուփի բռնակ և ժամացույց։ Ոստիկանության Արմավիրի և Վաղաշապատի բաժինների ծառայողների հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ ձեռնարկած միջոցառումներին միացան նաև ոստիկանության Շենգավիթի և կենտրոնականի բաժինների աշխատակիցները։ Համագործակցությունը հանցագործությունից օրեր անց արդյունք տվեց։ Դեկտեմբերի 7-ին Երևանի Գարեգին Նժդեհի փողոցից գողություններ կատարելու կասկածանքով ոստիկանության Վաղաշապատի բաժին բերման ենթարկվեց երևանցի 24-ամյա Արսեն Մանուչարյանը։ Նա բաժնում մանրամասներ պատմեց իր հանցավոր գործունեության մասին։ Գողության փաստերով հարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։